պատգամավորը ժամանակին ականջներ էր կտրում, լեզու էր պոկում եւ դա երբևէ որևէ քննադատության առարկա չդարձավ հենց իրենց խմբակցության ներսում։ Հայհոյանքներ, ամեն տիպի անպատասխանատու հայհոյանքներ։ Մի անպատասխանատվության դարաշրջան ենք մտել։ Ով ինչպես ուզում է էկրանի հետևից նստած, ինչ ասես իրեն թույլ է տալիս։ Ես 8 տարի շարունակ հիշում եմ, որ չգիտեմ, ամեն առավոտ արթնանում էի, մտածում թե հերթական անգամ այսօր ում են նվաստացրել, ում են բերման ենթարկվել այդ սարսափելի տեսարաներով։ Իսկ երբ որ խոսքը իրեն է վերաբերվում, իրեն են հարցնում, ասում են, բայց գիտեք ինչ, դուք եք այդպես խոսել, ասում եմ, դրա համար ես գնում ծնկում եմ եկեղեցու։ Այսինքն իր կողմից ծնկելը հավասարեցնի մյուսի կալանքին։ Այսինքն երիտասարդները մեծանում են այդ տեսարանները տեսնելով։ Բնականաբար, եթե դա վերևից է խրախուսվում, իշխանությունն է երկրի անում, հավանաբար իրենք մտածում են, թե ճիշտ ձևը դա է, այդպես պետք է անեն կայանալու համար, լավ տղաներ կոչվելու համար։ Որ չի կարելի օրենքը խախտել, հետո ասել, գիտեք ինչ, օրենքը պետքա գործի։ Իմ նկատմամբ օրենքը մի կերպ է գործում, ձեր նկատմամբ այլ կերպ է գործում։ Եթերում բաց խոսենք նախագիծը, մեր հյուրը այսօր իրավաբան, փաստաբան, Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամ Արմեն Գալստյանն է։ Բարև ձեզ, պարոն Գալստյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես նշեցին, այս պահին ներկայացնում եք Միասնության թևեր քաղաքական նախաձեռնությունը, ինչպես կասեր դասականը, դուք կուլտուրական, իրավաբան, փաստաբան մարդ։ Ինչ եք անում քաղաքականության մեջ, պարոն Գալստյան։ Բարդ հարց եք տալիս, իրականում ամեն ինչ պարտադրված է իրողություններով, բերեք այսպես ձևակերպենք, մենք մեր թիմը եւ ընդհանրապես Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամների մեծ մասը երբեք նախկինում քաղաքական անցյալ չեն ունեցել։ Այդ թվում ես քաղաքական անցյալ չեմ ունեցել, զբաղվել եմ փաստաբանությամբ, մասնագիտական գործունեություն եմ իրականացրել տարբեր պետական կառույցներում, մի փոքր գյուղատնտեսությամբ եմ զբաղվում, իմ հետաքրքրությունների շրջանակը մի քիչ այդպես լայն է, եւ կողքից նայելով մեր իրողություններին, մեր քաղաքական կյանքին, ինչ որ մի պահ զգում ես, որ չես կարող հեռու մնալ, պարզապես պատասխանատու ես, դու քեզ պատասխանատու ես զգում դրա համար, անընդհատ ուզում ես ինչ որ մի բան արած լինել, որը կարող է փոփոխություն բերել եւ միայն խոսելով, միայն քո գործը լավ անելով հասկանում ես, որ դա բավարար չի, պարզապես բավարար չի եւ անհրաժեշտություն է առաջանում, որպեսզի ավելի խորը ներգրավվես process-ներում, իսկ այդ process-ներում ներգրավված լինելու այսօր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող միակ լեգիտիմ եւ հնարավոր ձևը քաղաքականությամբ զբաղվելն է որոշակիորեն, այն էլ իմ կարծիքով քաղաքականությամբ ոչ այն դասական ձևաչափերով, որոնք այսօր ընդունված են։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ Միասնության թևեր նախաձեռնությունը այն դասական մոդելի քաղաքականությամբ չի զբաղվում, որը մենք արդեն սովոր ենք տեսնել։ Մենք մարդիկ ենք, ովքեր անհանգստացած են, ովքեր մտահոգ են, ովքեր ունեն գաղափարներ, ովքեր ունեն ասելիք եւ եկել են այդ ասելիքով ժողովրդին դիմելու, որպեսզի ստանան նրանց քվեն եւ փոփոխություններ բերեն մեր քաղաքական կյանքում, հասարակական կյանքում եւ պետական կյանքում։ Մենք բոլորս ունենք փորձառնություն, գիտելիքներ, պատկերացումներ, որոնք ուզում ենք կյանքի կոչել եւ մեր բոլորի կյանքը բարելավել։ Եվ չենք ուզում կողքից նստած նայել եւ լինել միայն դիտորդ։ Պարոն Գալստյան, Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը վերջերս հանդես եկավ հայտարարությամբ կոչ անելով Հայաստանի 3 նախկին նախագահներին չմասնակցել առաջիկա ընտրություններին, միանշանակ չի ընդունվել, քննադատություններ են հնչում ոչ միայն իշխանական ճամբարից, ինչը ենթադրելի էր, նաև ընդդիմադիր դաշտում են քննադատությունները, նաև քաղաքագետներ, մասնագետներ, այսինքն պարոն Թաթոյանի հայտարարությունը միանշանակ չի ընդունվել, հիմնավորումները տարբերվող են, բայց հիմնականում նա է, որ ցանկացած նոր ուժ քաղաքականություն մտնելուց պետք է ազնիվ մրցակցային պայմաններով մասնակցի ընտրություններին եւ որևէ ուժ մյուսին, այսպես ասած, իրավունք չունի կոչ անելու կամ առաջարկելու չմասնակցել, հիմնական ոնց որ ընդդիմախոսների ներկայացրած հիմնավորումները սրանք են։ Հայտարարությունից հետո ինչ որ բան փոխվել է ձեր մեջ, ձեր քաղաքական ուժի մեջ, ինչ եք կարծում, ճիշտ էր դա, սխալ էր դա,
ինչպիսին են հետևանքները ձեզ համար, գնահատականները նաև։ Ես խոստանում եմ անդրադառնալ ձեր հարցի այն մասին, որը վերաբերում է քննադատություններին, բայց այս պահին առաջարկում եմ մենք մի փոքր դիտարկենք նաև այն մասը, ինչ է նշանակում քաղաքական մրցակցություն, ինչով քննադատում են, այսինքն ասում են եկել ես կանոններով ինչպես կա, այդ ձևավորված կանոններով մասնակցիր մրցավազքին։ Նախ ասեմ, որ քաղաքականության այդ դասական ձևերը մեզ համար մեծ շռայլություն են իմ կարծիքով։ Հայաստանի իրողությունների համար եւ այն մարտահրավերները, որոնց առաջ կանգնած է Հայաստանի Հանրապետությունը, դրանք մեծ շռայլություն են այդ դանդաղությամբ ընթանալ ինչ-որ ուղղությամբ։ Ինչպես տեսնում ենք, մեզ մոտ փոփոխությունները շատ ավելի արագ են լինում։ Մեկ օրվա մեջ մի քանի փոփոխություն է լինում։ Եվ այդ մարտահրավերներին դիմակայելու, դիմագրավելու համար մենք պետք է ընտրենք քաղաքականության մեր մոդելը, որն ավելի արդար է, ավելի ազնիվ է, ավելի համապատասխանում է մեր պահանջներին։ Եվ ոչ թե ժողովրդավարության եւ քաղաքականության այն մոդելները, որոնք ընդունված են, արհեստականորեն վերեն կիրառենք մեզ վրա։ Հետևաբար, մենք պետք է նաեւ այս իրողություններին արձագանքելու մեր ձևերը գտնենք։ Մեր այս իրողություններին արձագանքելու հայաստանյան եւ տիպիկ այնպիսի ձևեր գտնենք, որոնք համապատասխանում են այս իրավիճակին։ Հիմա ինչ է ասել պարոն Թաթոյանը։ Պարոն Թաթոյանը ասել է, որ նախքին 3 նախորդ նախագահները, ովքեր պաշտոնաթող նախագահները, եթե շարունակեն մասնակցել քաղաքական process-ներին, դա էականորեն կնվազեցնի ընդդիմության դիրքերը հաղթելու Նիկոլ Փաշինյանին, հաղթելու քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Եվ եթե նրանք ուզում են, որպիսի հաղթանակ արձանագրվի, նրանք պետք է չմասնակցեն ընտրություններին։ Եվ 3 պաշտոնաթող նախագահներին է այդ դիմումը, այդ առաջարկը ներկայացրել։ Ակնհայտ է, որ մեկին է ուղղված հայտարարությունը, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը իրենք արդեն հայտարարել են, որ առնվազն իրենց դեմքով չեն մասնակցելու։ Տեսեք, չեմ կարող լիարժեք համաձայնվել ձեզ հետ, որ դա հենց մեկին է ուղղված։ Ես կարծում եմ, որ նրանք չնայած իրենց դեմքով չեն մասնակցում, բայց որոշակի մասնակցություն եւ ազդեցություն ունեն եւ մարդիկ հենց այդպես էլ դա գնահատում են, որ դա իրենց ազդեցության թիմերն են եւ իրենք ազդում են այդ թիմերի աշխատանքի վրա։ Չնայած մենք հայտարարել ենք, որ բոլոր թիմերի հետ բաց ենք աշխատել եւ մենք կողմ ենք ու խրախուսում ենք սերնդափոխությունը։ Եվ շատ կուզեինք, որպեսզի սերնդափոխություն տեղի ունենա եւ մարդիկ նոր գաղափարներ, նոր դեմքեր տեսնեն, նոր մարդիկ տեսնեն հենց այդ թիմերից։ Այսինքն ներողություն, ես ուզում եմ ճշտել, պարոն Գալստյան, այդ մարդիկ տարիներ շարունակ ներկայացել են երկու հիմնական թիմերով, օրինակ Սերժ Սարգսյանը Հանրապետական կուսակցությամբ, Ռոբերտ Քոչարյանը Հայ հեղափոխական դաշնակցությամբ։ Այսինքն դուք առաջարկում եք նաև, որպեսզի այդ երկու քաղաքական ուժերը ասպարեզից հեռանան, որովհետև եթե դաշտում, քաղաքական դաշտում կա ընդդիմադիր երկու կայացած ուժ, դա Հայ հեղափոխական դաշնակցությունն է եւ Հանրապետական կուսակցությունը։ Այսինքն բացառում եք ընտրություններում նրանց մասնակցությունը։ Իհարկե մենք չենք բացառում որևէ մեկի մասնակցությունն ընդհանրապես։ Եվ եթե պաշտոնաթող նախագահները նույնպես ընտրեն մասնակցել, մենք չենք կարող նրանց մասնակցությունը բացառել որևէ կերպ։ Չէ, առաջարկին է վերաբերում։ Իհարկե առաջարկը չի վերաբերվում ուժերի չմասնակցելուն։ Լավ։ Այսինքն այդ ուժերը, իրենք կայացած ուժեր են եւ իրենք ունեն այսպես խորհրդային տերմինով ասեմ, շկոլա ունեն եւ այն միակ երկու ուժերն են, ովքեր որ ունեն այդ դպրոցը կուսակցական կերտման երիտասարդական թեև իրենց մարզային կառույցներ եւ այլ եւ այդ երկու ուժերը կարողանում են որոշակիորեն քաղաքական դաշտում եղանակ ստեղծել։ Բայց բերեք հասկանանք, նախ դա առաջին հերթին այն ժողովրդավարության պահանջն է, որ անձը երկու անգամ զբաղեցնելով երկրի ղեկավարի պաշտոնը, այլևս չպետք է զբաղեցնի այդ ղեկավարի պաշտոնը։ Նա բերեք նայենք ժողովրդավարական մյուս երկրների պրակտիկային։ Այս առումով նույնպես պարոն Թաթոյանի առաջարկը արդար է։ Ինչ է ասում պարոն Թաթոյանը, ասում է հարգելի պաշտոնաթող նախագահներ, դուք արդեն երկու անգամ զբաղեցրել եք երկրի ղեկավարի պաշտոն։ Չնայած հիմա օրենսդրությունը հնարավորություն է ստեղծել ձեզ կրկին ղեկավարել երկիրը, բայց ժողովրդավարական տեսանկյունից դա արդեն իսկ հավասար պայմաններ չի ստեղծում։ Եվ դուք արդեն փորձեցիք կարծես նախկինում։ Անցած 7 տարիներին պաշտոնաթող նախագահների թիմերը ոչ թե որոշակիորեն, այլ ակտիվորեն իրենք էին իրականացնում քաղաքական process-ները ղեկավարում։ Եվ հիմա իրենք են մեղադրում, ասում են պարոն Թաթոյան, ինչու չէր մասնակցում, ինչու չէր գալիս, ինչու չէր ձերբակալվում։
Նախ մինչև 2022 թվականը պարոն Թաթոյանը բոլորին այցելում էր քրեակատարողական հիմնարկներում, երբ նրանք ձերբակալվում էին կամ պարոն Թաթոյանի աշխատակազմն էր այցելում նրանց եւ զեկույցներ էր հրապարակում, մատնանշելով բոլոր խախտումները, որոնք տեղի էին ունենում։ Եվ ընդդիմանում էր իշխանությանը հենց այդ դիրքերից։ Դրանից հետո ինչ է վերաբերվում անձին քննադատելը։ Մեր մոտ մոտեցում է դարել, երբ ինչ որ բովանդակային բան ես ասում, սկսում են անձից։ Ոչ թե գործից, ոչ թե գործի բնույթից, այլ անձից։ Վերջերս մի կոշտ ձայնով մի երիտասարդ, ով այդպես պարբերաբար հարցազրույցներ է տալիս, մի հարց է տալիս Պետրոս Ղազարյանն նրան ինչ որ բանի մասին, ասում է այսպես, բայց տեսնենք թե ով է դա ասում։ Ինչ նշանակություն ունի ով է ասում։ Եթե բովանդակությունը կարևոր է, եթե բովանդակությունը էական է, ինչու չանդրադառնալ բովանդակությանը։ Ինչու բովանդակությունից չխոսել, այլ հենց սկսել անձից։ Այսօր մենք որևէ բովանդակային քննադատություն չենք լսում։ Այսօր միակ քիչ թե շատ բովանդակային քննադատությունը այնտեղ է հանգում է նրան, որ այդ անձի, այդ թիմերը ունեն որոշակի էլեկտորատ, ինչպես իրենք դիմեն իրենց էլեկտորատին։ Իսկ մենք ասում ենք, որ պարոն Թաթոյանը ասուլիսի ընթացքում բարձրաձայնել է այն իրողությունը, որը շատ-շատերս գիտենք։ Եվ հենց նախորդ 7 տարիների պայքարը գուցե հենց այդ հանգամանքների բերումով չհանգեց հաջողության։ Իրենք վերլուծել են, թե նախորդ 7 տարիների այդ պայքարը ինչու չհանգեց հաջողության։ Ինչու չհանգեց հաջողության։ Բերեք վերլուծենք։ Իրենք ինչ է ղեկավարում։ Դաշնակցություններ չէ ղեկավարում։ Հանրապետականներ չէ ղեկավարում։ Միասնականորեն էին ղեկավարում։ Իրենք արդյոք վերլուծել են ինչու հաջողության չհանգեց եւ արդյոք այդ կոմպոնենտը, որը կապված է պաշտոնաթող նախագահների հետ եւ մարդկանց վերաբերմունքին նրանց նկատմամբ, արդյոք այս կոմպոնենտը խանգարող գործոններից մեկը չէր, որ մարդկանց այդպիսի մեծ համախմբում տեղի չունեցավ։ Պարոն Գալստյան, այստեղ կա նաև այլ, այսպես ասած, հակափաստարկ մարդիկ ունեն իրենց ընտրազանգվածը, կայուն ընտրազանգվածը եւ կա հսկայական թիվ 60-ից ավելի տոկոսը, որը չի ընտրում ոչ ներկաներին, ոչ նախկիներին, ինչու չաշխատել հենց այդ 60%-ի վրա։ Իսկ ով է ասում, որ չենք աշխատում հենց այդ 60%-ի վրա։ Այո, մենք աշխատում ենք ոչ միայն այդ пассив ընտրազանգվածի վրա, այսինքն այն ընտրազանգվածի վրա, ովքեր ակտիվ են գալիս են ընտրությունների, սակայն այսօր կողմնորոշված չեն ում ընտրեն, բայց մենք աշխատում ենք նաև այն ընտրազանգվածի վրա, այն մարդկանց վրա, ովքեր չեն մասնակցում, չեն ցանկանում մասնակցել ընտրությունների, մերժում են ընտրությունները, այսինքն նիհիլիստական վերաբերմունք ունեն այդ ընտրությունների նկատմամբ, գտնում են, որ իրենց ձայնով բան չի փոխվի, որպեսզի մասնակցության թիվը ավել լինի, եւ հենց այս գործոնները միտված են դրանց, այս գործոնները միտված չեն այդ մյուս թիմերից որոշակի ձայներ ներգրավելուն, բնավ այս գործոնները, այս հայտարարությունները եւ իրականում դրանք խորքային բնույթ են կրում, ուղղված են նրան, որ նոր մարդիկ, այն մարդիկ, ովքեր որ չկողմնորոշված են, կողմնորոշվեն դեպի մեզ եւ հասկանան այն ուղին, որը մենք ընտրել ենք, որ ինչ ենք մենք իրականում առաջարկում։ Մենք իրականում առաջարկում ենք քաղաքական դաշտի առողջացում։ Եվ մենք գտնում ենք, որ քաղաքական դաշտի առողջացումը նաև պետք է այս ճանապարհով ընթանա։ Քաղաքական դաշտի առողջացման մյուս կարևորագույն գործոններից մեկը այդ հայհոյախոսության վերացումն է։ Ինչ է տեղի ունենում։ Ինչ է տեղի ունենում, լսել ենք մենք ընդհանրապես, կարդում ենք, չէ։ Հայհոյանքներ, ամեն տիպի անպատասխանատու հայհոյանքներ։ Մի անպատասխանատվության դարաշրջան ենք մտել։ Ով ինչպես ուզում է էկրանի հետևից նստած, ինչ ասես իրեն թույլ է տալիս։ Դա նորմալ է։ Դե այդ հարցում ենք կարծում ծայրահեղության ենք հասել եւ ես անկեղծ ասած չեմ պատկերացնում ինչ իշխանություն պիտի գա, որ կարողանա այդ ախտը բոլորի միջից անի։ Պատասխանեմ, ներողություն, իշխանությունը նախ պետք է սկսի իրենից։ Իշխանությունը առաջին հերթին պետք է սկսի իրենից եւ կիրառի համաչափ մեթոդներ։ Ոչ թե պրովոկացիա անի, պրովոկացիայի արդյունքում մարդիկ իրենք էլ հայհոյանք թույլ տան, այդ մարդկանց ձերբակալի եւ կալանավորի, իսկ երբ որ խոսքը իրեն է վերաբերվում, իրեն են հարցնում, ասում են, բայց գիտեք ինչ, դուք եք այդպես խոսել, ասում են, դրա համար ես գնում ծնկում եմ եկեղեցում։ Այսինքն իր կողմից ծնկելը հավասարեցնի մյուսի կալանքին։
Իդեպ Արման Թաթոյանի արտահայտությունը եւս քննադատության ենթարկվեց շատ վիզը, հա, այդ փոկելու հետ կապված, նույն ազգային ժողովի падգամավորը ժամանակին ականջներ էր կտրում, լեզու էր պոկում եւ դա երբևէ որևէ քննադատության առարկա չդարձավ հենց իրենց խմբակցության ներսում, ինչեւէ, արդեն ծանոթ գործելավոճ է։ Պարոն Գալստյան, ճիշտ ասած ուզում եմ անդրադառնալ ձեր մասնագիտական ոլորտին, որովհետեւ այստեղ շատ են խնդիրները եւ կարծեք թե անօրինականությունների հիմնական մասը նաև այս համակարգի միջոցով է իրավական համակարգի միջոցով են իրականացնում տարբեր խնդիրներ եմ առանձնացրել վերջերս Արմավիր քրեակատարողական հիմնարկում մահացավ Ռազմիկ Նալբանդյանը, եթե չեմ սխալվում, Արցախցի ծնունդով, ինչպես մամուլը տարածեց առողջական խնդիրների պատճառով նա սպասում էր, որ պետք է ազատ արձակվի, բայց այս մարդը մահացավ, թվով 10-21-րդ դեպքն է մահացության, ինչպես դարձյալ ըստ մամուլի, որ քրեակատարողական հիմնարկներում մահանում են։ Ես ուղղակի խնդրում եմ ներկայացնեք, արդյոք գոյություն ունի վիճակագրություն, որովհետև փաստաբանները շատ են ահազանգում սրա հետ կապված, նախ պատշաճ բուժօգնության պակասի հետ կապված ամենաթարմ օրինակը Վարդան Ղուկասյանի, Գյումրիի համայնքապետ Վարդան Ղուկասյանի փաստաբանը ահազանգում է, որ Վարդան Ղուկասյանը պատշաճ բուժօգնություն չի ստանում եւ նման դեպքերը բազմաթիվ են, անդադ լսում ենք։ Ինչ վիճակագրություն գոյություն ունի, դուք որպես փաստաբան, ինչ կասեք, ինչա կատարվում ընդհանրապես քրեակատարողական հիմնարկներում։ Նախ քանի որ քաղաքական մասն ավարտեցին, խնդրում ինձ Արմեն դիմել։ Դուք միայն քաղաքականության մեջ եք, պարոն։ Հա, սիրով։ Եվ մի փոքրիկ sense անդրադառնում նաև պարոն Թաթոյանի արտահայտությանը, ինչպես հիշում եք, այնտեղ կոնկրետ անձը կոնկրետ մարդու մասին էր ասել։ Հա, Հիշում եք, չէ՞։ ով որ Կոնկրետ անձը քաղաքացուն կոնկրետ մարդու մասին, Էդգար Ղազարյանի մասին կոնկրետ թույլ էր տվել իրեն արտահայտություններ ազգային ժողովում, հիշում եք, ազգային ժողովի դրվագը հանրահայտ։ հա, Ականջները հա, կտրելով։ հա, Պարոն Թաթոյանը ապրիորի հնչեցրեց, որ այսինքն խիստ վերաբերմունք կցուցաբերի, այդ ամբողջ կոնտեքստը դա էր նշանակում, այսինքն իմ վերաբերմունքը կլինի չափազանց խիստ։ հա, Շատ հատկանշական էր ու հետաքրքիր, որ ամեն ինչ թողած միայն բոլորի ուշադրությունը դա գրավեց։ Երևի թե այդպես էլ պետք է լիներ, հետաքրքիր էր ուղղակի, որովհետև մեր խոսքում, մեր խոսույթում բացակայում է նման տիպի խոսույթը, նման ոճը։ Ինչ վերաբերում է ավելի կոնկրետ քրեակատարողական հիմնարկներին, չեմ կոնկրետ վիճակագրություն չեմ վկայակոչի, բայց մամուլից աչքովս որոշակի թվեր այսպես հիշում եմ, կարծես 2024 թվականին ընդհանուր 12 անձի մահ է գրանցվել։ Եվ այս տարվա արդեն մինչ այժմ 21 անձի մահ էական փոփոխություն է գրեթե 80%, հա, երևի թե աճ է գրանցվել մահացության դեպքերի եւ ակնհայտ է, որ այդտեղ խնդիր կա։ Եթե չեմ սխալվում, մամուլում նաև կարդացի, որ հասարակական դիտորդների խումբն էր դժգոհություններ հայտնում, որ խստացել է վերաբերմունքը իրենց քրեակատարողական հիմնարկներ մուտք գործելու հետ կապված եւ այլն, դա նույնպես հետընթաց քայլ է։ Այսինքն ընդհանուր պետության ռեպրեսիվ մեխանիզմի մի մասն է։ Հիվանդություններ ունեցող անձանց պատշաճ բուժօգնություն չտրամադրել, չունենալով նմանատիպ հնարավորություններ քրեակատարողական հիմնարկներում, իհարկե, ինչ հիշում եմ, այդ համակարգը բարեփոխվում է։ Բարեփոխվել բառի իմաստով, համակարգը փոփոխությունների է ենթարկվում, որ պետք է ավելի լավ բժշկական ծառայություններ մատուցվեն քրեակատարողական հիմնարկներում, կարծես թե չի հաջողվում։ Բայց նաև համակարգի իմաստն այն է, որ պետք է կապ ապահովել, ես հիշում եմ այդ բարեփոխումների նաև տրամաբանությունը, որ պետք է կապ ապահովել քաղաքացիական հիվանդանոցների հետ, որ անհրաժեշտության դեպքում անձը տեղափոխվեր քաղաքացիական հիվանդանոց։ Եվ դա պետք է լիներ բավական օպերատիվ, որպեսզի անձի առողջությանը վնաս չպատճառվեր։ Սա Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածի ներքո գնահատվող գործողություն է, խոշտանգում վատ վերաբերմունք անձի նկատմամբ, փակ պայմաններում գտնվող անձի նկատմամբ, այս գնահատականները կարող են տեղավորվել եւ ընկնում են այդ հոդվածի ներքո, եւ այս անձին կարող են Եվրոպական դատարան գանգատներ տանել։ Ներպետական ասոցիացիաները սպառնալուց հետո Եվրոպական դատարան գանգատներ տանել։ Փակ հաստատությունում անձը մահացել է։ Ամեն դեպքում այստեղ պետության պատասխանատվության խնդիր է կա։ Հա, պետք է պատշաճ քննություն իրականացվի, պարզվի թե ինչու այդ անձը մահացավ, նախ
դա կոմպոնենտներից մեկն է։ Հետո որոշվի թե որքանով է պետության նյութական պատասխանատվությունը, պետությունը ինչ պոզիտիվ պարտավորություններ ուներ անելու, որոնք կատարել կամ չի կատարել այս անձի նկատմամբ։ Բայց ակնհայտ է, որ խնդիրը գնալով ավելի ահագնանում է, տեմպերը աճում են, մարդիկ ինքնասպանություններ են գործում, նաև կարծացի, որ բավական մեծ է ինքնասպանությունների թիվը, սա նշանակում է սոցիալ-հոգեբանական ծառայությունների աշխատանքի հետ կապված խնդիր կա, հեռու չի նաև, եթե այս տեմպերով ընթանանք, ինձ թվում է քրեակատարողական հիմնարկների ծանրաբեռնվածությունը արդեն որոշակի խնդիրներ կառաջացնի եւ այսպես շարունակ։ Դե անձնավորության մակարդակի մասին չեմ խոսում, մենք տեսնում ենք, որ ամենօրյա ռեժիմով անձնավորությունը աճում է եւ ընդհանրապես, եթե նկատել եք, լարվածության մթնոլորտ կա։ Մարդիկ այդ իրենց էներգիան լարվածությունը շատ դեպքերում հանցավոր եւ ագրեսիվ ճանապարհով են պարփում։ Սարսափելի է, որ դա դպրոցում արձանագրված այդ բռնության դեպքերն են ավելի հաճախակի դարձել։ Այո, դա Վերջին նույնպես տեսանյութը հիշում եք, ինչ դաժանությամբ էին քոլեջի ուսանողները Գիտեք ինչ, բռնության ենթարկել իրենց դասընկերոջը։ ամենա այդտեղ դատապարտելին այն է, որ դա նկարել եւ տարածել էին։ Եթե նույնիսկ եթե թաքուն այդ մարդիկ հասկանային, որ իրենք վատ բան են անում, բայց թաքուն են անում, այսինքն իրենց գիտակցության մեջ նստած է, որ դա կարելի է տարածել, որովհետեւ իրենք ինչ որ լավ բան են անում, հա, Բան երևի։ գալիս են, եթե ցանկացած ընդդիմադիր գործ չի, իշխանությունը ձերբակալելուց, բերման ենթարկելուց, մարդկանց ուղակի դաժան տեսարաներով, նվաստացնելով, ասֆալտի վրա փռելով, դիմակավորված, այսինքն ամեն անգամ սա բեմադրվում է եւ խրախուսվում են այս տեսարանները։ Ես 8 տարի շարունակ հիշում եմ, որ չգիտեմ, ամեն առավոտ արթնանում էի, մտածում թե հերթական անգամ այսօր ում են նվաստացրել, ում են բերման ենթարկվել այդ սարսափելի տեսարաներով։ Այսինքն այդ երիտասարդները մեծանում են այդ տեսարանները տեսնելով։ Բնականաբար, եթե դա վերևից է խրախուսվում, իշխանությունն է երկրի անում, հավանաբար իրենք մտածում են, թե ճիշտ ձևը դա է, այդպես պետք է անեն կայանալու համար, լավ տղաներ կոչվելու համար։ Չեք կարծում, որ ընդհանրություն ունի, սա կապ ունի, ուղիղ Իհարկե կապ ունի։ կարծում եմ։ Իհարկե հենց դրա մասին եմ ասում։ Իհարկե կարծում եմ։ Ես հիշում եմ, բայց այստեղ մեկ այլ գործոներ կա։ Հիշում եմ, երբ մինչև 2018-ը պետական համակարգում ինչպես էին արձագանքում դրան, այսինքն մի հատ նմանատիպ դեպքեր լինում, մի նմանատիպ դեպք, ընդդիմությունը մի վայնասուն էր բարձրացնում, միջազգային կառույցները, հասարակական կազմակերպությունները այնպեսի մի վայնասուն էին բարձրացնում, որ գիտեք ինչա տեղի ունեցել։ Ինչ տեղի ունեցավ, վայ, այս մարդուն սպանել են, համարյա սպանել, շատերը օգտվում էին դրանից։ Իսկ հիմա իրական դեպքեր ունենք ուղիղ իրական դեպքեր, երբ ոստիկանը ինչ որ տղայական խոսակցություն է վարում եւ հարվածում անձի դեպքին ոստիկանական համազգեստով։ Գիտեք ինչ, ոստիկանը պետք է իր դիրքերից ճիշտ մարդուն ընդհանրապես հարվածի։ Մարդուն խփի, եթե դա անհրաժեշտ չի, բռնություն գործադրի որևէ դեպքում, երբ դա անհրաժեշտ չի։ Ոստիկանն այն առաջին օղակն է, ով իշխանության անունից, իշխանության դիրքերից առնչվում է քաղաքացու հետ։ Չնայած հիմա ոնց որ մի մարդ է բոլոր դիրքերից առնչվում, քաղաքացիների հետ բոլոր դիրքերից, հա։ Բոլորը Մեկ անձ է էլի դա դարել, բայց ոստիկանը հենց այդ առաջին անձն է։ Ոստիկանին տեսնելով մարդը պետք է հասկանա, թե ինչպիսի իշխանություն ունի։ Ոստիկանը չպետք է իրեն թույլ տա իջնի այդտեղ։ Ոստիկանը պետք է իր դիրքերում իր կանոններն ունենա եւ իր կանոններով առաջնորդվի։ Անցան կանոնները գործի օրենքի ողջ խստությամբ։ Ու համաչափորեն Եվրոպական դատարանի գործերից, եթե կարող են բազմաթիվ գործեր վկայակոչել, որ ասում են, դու ես ինչ դեպքի համար չունեիր սահմանված կանոններ, հետեւաբար նույնիսկ եթե քո ոստիկանը ինչ որ կերպ գործել է, եւ դու ուզում ես դա տեղավորել ինչ որ կանոնների մեջ, եւ դու չունես դրա համար սահմանված կանոններ ինքը չգիտի, այստեղ նույնիսկ արդեն խախտում կա։ Խնդիր կա այդտեղ։ Դրա համար իսկ մենք ունենք այդ սահմանված կանոնները, թե ոստիկանը որ դեպքում պետք է ուժ գործադրի։ Մեր փաստաբանները ուղղակի աղաղակում են ամեն անգամ գրում վերլուծում են, որ չկա անհրաժեշտություն մարդուն, որ տանը նստած է, լրագրողը, որ ինչ որ խոսք է հնչեցրել, գալ առավոտյան տանից, բռնի, ձերբակալել, տանել, հետո չգիտեմ, տեխնիկան, ապարատուրան գալ հավաքել տանել, ինչի համար։ Դա մամուլի ազատությանն է արդեն վերաբերվում։ Ուղիղ առնչվում ենք մամուլի ազատությանը, այն մամուլի ազատությանը, որի ներկայացուցիչները եղել են մեծամասամբ այսօրվա իշխանության ներկայացուցիչները։ Իդեպ նախկին լրագրողները անողոքն են գործող լրագրողների հանդեպ իշխանական աթոռներին հայտնված նախկին լրագրողների մասին է խոսքս։ Դարձյալ ձեր ոլորտից եւս մեկ հարց, պարոն Գալստյան, կալանքների մասին։ Փաստաբանները, իրավաբանները դարձյալ կրկին ահազանգում են, որ կալանքը դարձել է պատժիչ գործիք եւ ամեն առիթով, հատկապես երբ խոսքը վերաբերում է քաղաքական դեպքերին, կալանքը ուղղակի այսպես դարձել է
այստեղ Շտապ։ ուղիղ կապով եկանք հենց հասանք կալանքներին, որովհետև այդ բանը բեմադրված ակցիաներից հետո անձին կալանավորվում են։ Որպես կանոն, այդ բեմադրված Որպես կանոն, ակցիաներից հետո, որպես կանոն, չգիտեմ, բացառություններ հիշում եմ թե չէ, բայց որպես կանոն ես հիշում եմ, որ անձինք այդ բեմադրված ակցիաներից հետո կալանավորվում են, այն էլ այն դեպքերում, սենց սովորաբար դրան նախորդում է ազգային ժողովի ամենաբարձր ամբիոններից ինչ որ հնչեցված արտահայտություններ, այ տեսեք հիմա ոնց ենք ձեր հախից գալու։ Մոտավորապես այսպեսի մի բան, եւ հետո անձը կալանավորվում է ինչ որ մի բեմադրված ակցիայի արդյունքում։ Դրա նպատակը վախի մթնոլորտ սփռելն է։ Ընդհանուր երկրում վախի մթնոլորտ սփռելն է, որ տեսեք ում ուզենք, մենք օրենք չենք ճանաչում, մոտավորապես օրենքը գործում է մեզ համար լրիվ այլ կերպ, չգիտեմ ինչ որ մի 4-րդ, 5-րդ, 11-րդ ստանդարտով եւ կալանքը կիրառենք այնպես ինչպես ուզենք։ Հիմա կալանքների վիճակագրությանը։ Գիտեք, որ քրեական դատավարության նոր օրենսգիրք ունեցանք, որով տնային կալանքը որպես նոր ինստիտուտ ներմուծվեց մեր քրեադատավարական համակարգ եւ դրանով հիմնավորվում էր նաեւ, որ կալանքների թիվը կնվազի, որովհետեւ կալանքը ծայրահեղ միջոց է, եթե մնացած միջոցները չեն բավարարում անձի համար պատշաճ վարքագիծ ապահովելու, ապա պետք է նոր կիրառվի կալանքը։ Կալանքի համար ինչ է պետք, որպեսզի նախ լինի հիմնավոր կասկած, որ անձը առնչություն ունի տվյալ հանցագործության հետ, հետո բավարարվեն այդ կալանքի հիմքերը, ասած կալանքի պայմանները, դրանք են անձը կարող է թաքնվել քննությունից, անձը կարող է կատարել նոր հանցագործություն եւ անձը պետք է կատարի իր վրա դրված պարտականությունները։ Սովորաբար դրանք ենթադրություններ են, բայց այդ ենթադրությունները պետք է հիմնավորվեն փաստերով։ Բազմաթիվ են Եվրոպական դատարանի վճիռները, քանի որ ինչ եմ միեդին անդադաղվում իմ փաստաբանական գործունեության ընթացքում եւ իմ մասնագիտական գործունեության հիմնական ուղղություններից մեկը Եվրոպական դատարանի իրավունքն է եւ Եվրոպական դատարանի գործերը, դրա համար ավելի շատ հաղվում եմ այդ ուղղությամբ եւ ունկնդրողին կներկայացնեմ ավելի շատ այդ ուղղությամբ, քանի որ Մենք դեռ կանդրադառնանք այդ միջազգայնացանը։ Սիրով եւ ինչ է տեղի ունենում, հա, կայացնում են վճիռները զուտ ենթադրությունների հիման վրա, մեծամասամբ առանց փաստերի։ Մեծամասամբ առանց փաստերի այդ գործերի մի մասը, մի ահռելի մասը սովորաբար գնում է Եվրոպական դատարան, Եվրոպական դատարանը կայացնում է Հայաստանի Հանրապետության դեմ վճիռներ, իհարկե դրանք շատ ուշ են լինում։ Երևի թե ուշ են լինում, այսօրվա գործող իշխանությունները ասում են դե միջև այդ վճիռները լինեն, մի բան կլինի էլի։ Ինչ է տեղի ունեցել կալանքների հետ։ 2020 թվականից կալանքի միջնորդությունների թիվը միջնորդություն է ներկայացնում, նախքննիչ միջնորդություն է ներկայացնում կալանավորման, դատարանը կալանավորում կալանքի որոշում է կայացնում կամ չի կայացնում։ Միջնորդությունների թիվը քննիչների կողմից ներկայացվող կայուն աճել է։ Այսպես կայուն աճ է դրսևորում, եթե 2020 թվականին եղել է 1220 ինչ որ 22-23 միջնորդություն, որից բավարարվել է 76-77%-ը, ապա 2024 թվականին այդ միջնորդությունների թիվը դառել է 2282։ Դատախազության պաշտոնական թվերն եմ բարձրաձայնում, ես ձեր եթերին գալուց առաջ այդ ուղիղ ճշտել եմ այդ թվերը, եւ այս տարի 2024 թվականին անցած տարի բավարարվել է միջնորդությունների 88%-ը։ Այսինքն մոտ 2000 անձ անցած տարի կալանավորվել է կամ նրանց կալանքը երկարացվել է, կարծում եմ այդ երկու թվերը միասին են ներկայացնում, իհարկե չգիտեմ արժեք, պատկերացնում եք, չէ՞։ Այսինքն փոխանակ այդ կալանքների թիվը նվազեր եւ ուղղությունը գնար դեպի տնային կալանքներ։ Իսկ տնային կալանքները ինչպես է կիրառվում։ Տնային կալանք անձը տնային պայմաններում սովորաբար նրանց հաղորդակցությունը սահմանափակվում է, չպատկերացնեք, թե դա ավելի հեշտ միջոց է, լավ, մարդը իրենց տանն է, հեռուստացույց է դիտում եւ այլն ինչ որ տան բարիքներից օգտվում է, բայց այլ անձինք իրենց տուն չեն կարող գալ։ Որոշ փաստաբան ընկերներ պարբերաբար ասում են ողջ ընտանիքը դառնում է կալանավորված։ Ամբողջ ընտանիքին են պատժում։ Այո, ամբողջ ընտանիքին են պատժում, որովհետեւ ընկերներ չեն կարողանում տուն գալ իրենց տուն, հարազատներ չեն կարողանում գալ, միայն այն անձինք են կարող շփվել իրancs հետ, որոնք դատարանի վճռով հստակ որոշմամբ
դատարանի որոշում է կայացնում այս դեպքում, դատարանի որոշումը հստակ սահմանված են։ Իդեպ բժշկական ծառայություններից օգտվելու սահմանափակումներ ունեն նաև այս մարտիկ այդ բրասլետ կոչվածի հետ կապված, MRT ծառայություններից չեն Որոշակի կարողանում խնդիրներ օգտվել։ առաջանում է, պետք է Նաև այդ միջնորդություն առումով, բերեն դատարան կամ բնականաբար անհետաձգելի բուժօգնության ծառայությունները սովորաբար դատարանները իրենց որոշումը հենց շեշտում են, որ այս ծառայություններից կարող են օգտվել եւ այլն եւ այլն։ Բայց դուրը ծեծեցին չես կարող դուրը բացել։ Փոստատարներ չես կարող դուրը բացել։ Պատկերացնում եք, չէ՞ իրավիճակը։ Այդ աստիճան։ Հա, եւ կարող է դա հենց հիմք հանդիսանալ քեզ կալանավորելու համար, որովհետեւ դու կալանքի պայմանը, տնային կալանքի պայմանը խախտել ես։ Լավ, նույնիսկ այս պայմաններում դա այն դեպքում, երբ որ կան սահմանափակումներ, իսկ դեպքերի մեծամասնություն լինում են սահմանափակումներ։ Նույնիսկ այս պայմաններում կալանքների թիվը աճում է մեր երկրում։ Եվ կան դատավորներ, փաստաբանական համայնքը գիտի, որ սովորաբար քաղաքական գործերը մակագրվում են այդ դատավորներին, Կոնկրետ գիտենք, չգիտես ինչպես, եւ սովորաբար լինում է կալանքի որոշում։ Որպես կանոն լինում են կալանքի որոշում, արդեն փաստաբանները, ովքեր գնում են նիստերի ժամանակ ներկայացնում են գործերը, դե մեր ընկերներն են բարբերաբար շփվում ենք իրենց հետ, նույնիսկ երբեմն հենց գործերի քննության ընթացքում գնում ենք դատարանների դիմաց իրենց հետ առնչվում ենք, ծիծաղելով դուրս են գալիս, ասում են նիստի ժամանակ ասացինք, որ միևնույնն է կալանք լինելու անիմաստ է մեր քննարկումը, ծիծաղելով նմանատիպ հարցեր են քննարկում։ Արդեն երկում մենք ենք։ Ասում մենք ասում ենք նմանատիպ բաներ հուսալով, որ դատարանը կերկի, դատարանը չի երկում։ Այո։ Պատկերացնում եք, ուր է հասել։ Եվ այս պայմաններում մենք խոսում ենք դատարանների նկատմամբ վստահությունից։ Պարոն Գալստյան, ճիշտ ասած, ինձ վերջին շրջանում ինձ թվում է, որ խափանման միջոցներից մեկը գրավը դարձել է բյուջեն լցնելու միջոց։ Այսինքն շատ հաճախ մարդիկ ուրախանում են գրավով ազատվելու համար, բայց ասենք եթե քաղաքական գործերով հատկապես որ այդպես շատ շփվում եմ, տեսնում եմ, որ ասենք մարդուն ոչ մի բանի համար կալանավորել են, երկար ամիսներ կալանքի տակ է գտնվել, բավարար չի, այսինքն հիմա էլ գրավով ազատ է արձակվում, տնային կալանք, մեծ գումարներ պիտի մուծի, պարտավորվում է վճարել բյուջե եւ ստացվում է, որ դատարանը մի բան էլ մարդուն լավություն է անում։ Ինձ մոտ այդպիսի տպավորություն է, որ բյուջեն լցնելու միջոց է դարձել։ Ինչքանով հիմնավոր իմ տպավորությունը։ Չէ, դե կողքից կարող է այդպես տպավորություն ստեղծվել, բայց այդ գումարը պետության փողը չի դառնում անմիջապես։ Դա միջոց է, որը դեպոզիտային հաշվին պահվում է եւ երբ անձը պայմանները կալանքի ամբողջությամբ բավարարում է, նրանից հետո, չգիտեմ, ազատ է արձակվում կամ դատապարտվում, այդ գումարը հետ է վերադարձվում անձին։ Լավ, այդ դեպքում հա։ Հա, ինքը պետք է տնային կալանքի կամ գրավի պայմանները խախտի, գրավի պայմանները խախտելու դեպքում է միայն, որ ես ասացի կալանք երևի թե սխալվեցի նախորդիվ, գրավի պայմանները խախտելուց է միայն, որ այդ գումարը հօգուտ պետության գանձվում է։ Այսինքն, եթե անձը չի խախտել այն պայմանները, որը իր վրա դրված է, այդ գումարը իրեն հետ է վերադարձվելու եւ այդ գումարը ապահովության միջոց է պարզապես։ Այստեղ ճիշտ չի ուղղակի այդպես բյուջեի հետ զուգահեռներ տանելը, իհարկե հիշում եք, հա, 2 միլիարդ դրամի գրավի գումարը 2020 թվականին, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահի գրավը 2 միլիարդ դրամ էր, եթե չեմ սխալվում։ Այսինքն մեծ գումարներ լինում են, բայց դրանցով բյուջե չի լցվում, դրանք բյուջեին չեն ուղղված, էլի ուղիղ։ Դրանք եթե անձը պահում է գրավի պայմանները, իրեն հետո հետ են վերադարձվում։ Այսինքն որ Նիկոլ Փաշինյանը իր ընտրողներին խոստանում էր, որ նախկիների թալանը, այդպես ասած, լումա վերադարձնելու է բյուջե, այս դեպքում չի աշխատում։ Դա գրավի հետ ոչ մի առնչություն չունի, ոչ մի առնչություն։ Լավ, պարոն Գալստյան, լավ, Արմեն, ինչպես պայմանավորվել ենք, կա դատավոր, որ իմ ասածը չի անի։ Հայտնի խոսքերը, գիտեք հեղինակը ով է, որ պահից մեր դատարանները դարձան այդքան կառավարելի։ Որ պահից, դուք օրինակը նշեցիք, երբ որ դատավորի անունը տալիս ես, հստակ ասեմ, երբ որ պահից էր, երբ որ ասենք Մասիս Մելքոնյանի անունը տալիս ենք եւ հստակ գիտենք, որ քաղաքական գործերով հատկապես ինչպիսին է լինելու դատավորի որոշումը։ Ես կխնդրեի, որ խոսեիք դատաիրավական համակարգի ամենախորքային խնդիրների մասին, եթե կարելի է։ Փորձեմ, դե դրանք էլ հենց ուղղակիորեն առնչվում են կալանքի գործերին։ Դատաիրավական համակարգի այսպես ամենատարածված խնդիրներից մեկը դատարանների ծանրաբեռնվածությունն է։ Դա հանրահայտ խնդիր է, դատական դրանով զբաղվում են, անընդհատ փորձում են միջոցներ գտնել, փորձում են եղանակներ առաջարկել, էլեկտրոնային արդարադատություն,
գործերի էլեկտրոնային մուտքագրում, գրավոր ընթացակարգով քննվող գործեր վարչական դատարաններում եւ քաղաքացիական դատարաններում եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է Կառավարելիության, դատարանների որ կառավարելիությանը, պահից տեղի այստեղ ունեցավ դա։ տեսեք կարևորագույն խնդիրը դատարանի անկախությունը, դատարանի եւ դատավորի անկախությունը։ Այս առումով վերջերս նույնիսկ վերլուծական գիտական աշխատություններ են իրականացվում դատավորների անկախության հետ կապված, ինչ է նշանակում դատավորի ներքին անկախություն։ Այնուամենայնիվ, ինչքան էլ օրենսդրությունը դա երաշխավորի, մենք միևնույն է դատավորի ներքին անկախություն չենք կարող ապահովել, եթե քաղաքական ողջ համակարգը աշխատում է դատավորի դեմ եւ դատավորին ճնշելու մեթոդներ է կիրառում։ Դատավորի նկատմամբ ճնշման մեթոդներ է կիրառում։ Պարզապես հնարավոր չի դա։ Ինչ է նշանակում 19 թվականին, հիշում եք, դատարանների շրջափակումը։ Լավ եմ հիշում։ 19 թվականի մայիսի վերջին էր։ Դատարանները շրջափակեցին գործադիր իշխանության ղեկավարի կոչով, Դատական իշխանությունը պարալիզացվեց ուղղակի։ այսինքն ո՞ր մնաց իշխանությունների տարանջատումը։ Ժողովրդավարության բաստիոնում։ Այո, ուր մնաց իշխանություն։ Հիմա դրանից հետո ուզում եք ասեք դատարանների հեղինակություն, ուզում եք ասել դատարանների անկախություն, ուզում եք վեթինգ եւ այլն այս հասկացությունները հիշում եք։ Հիշում եք, չէ՞, տենց այդ հասկացությունները։ Թարմացրեցիք հիշողությանը։ Լյուստրացիա, բան, այդպես ակտիվորեն դատավորներին հեսա բոլորը պետք է իմանանք ինչպես, այն դատավորները, որոնց նկատմամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանը դատավորների գործերով կայացրել է Հայաստանի Հանրապետության դեմ վճիռներ, էական խախտումների գործերով այդ դատավորները պետք է ազատվեն պաշտոններից, պետք է պատժի ենթարկվեն դատավորները, նրանց վերաբերյալ քննություններ եւ դատական Վարչագույն դատական խորհուրդը կարծես տենց հավատարմորեն վերցրեց այդ բանը, փարոսը սկսեց գնալ արչևից ու սկսեց դատավորներին պաշտոններից ազատել, առանց նայելու թե դատավորները ինչ խախտումներ էին թույլ տվել, օրենքը փոխեցին, դատական օրենսգիրքը փոխեցին, դատական օրենսգիրքը փոփոխություն կատարեցին, հետադարձ տվեցին 15 տարի առաջվանից սկսված գործերին սկսեցին դիտարկել 15 տարի առաջվանից ի հայտ գործերը, որոնք քննվել էին նույնիսկ 15 տարի առաջ, եւ այստեղից 15 տարի առաջվանից սկսեցին հետ գալ։ Դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկում, չնայած Վենետիկի հանձնաժողովը հիշում եք ինչ եզրակացություններ տվել։ Վենետիկի հանձնաժողովը բավական այդպես խիստ եզրակացություններ տվել, որից հետո օրենքը փոխեցին, որտեղ անցումային դրույթ ամրագրեցին, որտեղ բավական այսպես բարձր չափանիշ սահմանեցին, ասեցին դատավորը այնուամենայնիվ այդ նախորդ գործերով, որտեղ ինքը կայացրել է մինչև այս օրենքի ընդունումը որոշումներ, վճիռներ եւ այլ եւ եվրոպական դատարանը իր հետ կապված գործով վճիռ է կայացրել, ուրեմն կարող է դատավորին պաշտոնից ազատել, եթե կա անաչառության հետ կապված խնդիր, եթե կա դատական իշխանության հեղինակության հետ կապված խնդիր, եւ այսպիսի մի քանի բարձր չափանիշներ դրեց, որոնց նկատմամբ Վարչագույն դատական խորհուրդը բացարձակ ոչ մի վերաբերում չէր ցուցաբերում դատավորներին այսպես իրար հետևից պաշտոններից ազատելիս։ Եվ կարծես թե նրանք ուղղակի միտում ունենային, որ պետք է դատավորներից ազատվեն ամեն կերպ։ Վնգստացող դատավորներից, բան Դե ես չեմ կարող այդպիսի արտահայտություն օգտագործել։ Ես լրագրող եմ, իմ արտահայտությունը չի դա ուղիղ մեջբերում եմ տվյալ մարդու արտահայտությունն է։ Ես զարմանում եմ ինչպես կարելի է ժողովրդավարական երկրում, երբ որ մենք մեզ ժողովրդավարական ենք համարում եւ ունենք իշխանությունների տարանջատում դրված մեր իշխանության հիմքում, հա, որտեղ պետք է լինի գործադիր եւ դատական իշխանություններ, որտեղ դատական իշխանությունը պետք է լինի պաշտպանված անկախ եւ իր դիրքերում, մենք անընդհատ այդ դատական իշխանության ճզմում ենք, ուզում ենք ասել դատական իշխանությունը անկախ, հələ մի հատ վերեք sense նայենք ԱՄՆ-ին, հա, ԱՄՆ-ի նման երկիր է։ Նախագահը որոշում կայացրեց, որ ուսանողական վիզաների հետ կապված որոշակի սահմանափակումներ կիրառի, Գերագույն դատարանը վերցրեց այդ սահմանափակումը կասեցրեց եւ երկիրը հանգիստ ենթարկվում է դրան։ Ինչ դատարաններ են սահմանանում, դատարանները շրջափակում են ԱՄՆ-ում, կարող են նմանատիպ բան լինել, դա ուղղակի կնշանակի սահմանադրական կարգի տապալում։ Դատարանի հեղինակությունը պահպանում են ժողովրդավարական տրադիցիաները, գործողությունները եւ ոչ թե միայն օրենսդրությունը։ Այդ օրենսդրությունը կարող է գրված լինել եւ այդ օրվա իշխանությունը այդ օրենսդրությունը չգիտես ինչպես կօգտագործի։ Այսօր տեսնում ենք, չէ՞, շատ դեպքերում շատ լավ է գրված օրենսդրություն ունենք, չի պահպանվում։ Այն քաղաքական ուժը, որը գալիս է որպեսզի այդ մշակույթը բերի մեր մեջ, որ չի կարելի օրենքը խախտել, հետո ասել, գիտեք ինչ, օրենքը պետքա գործի։ Իմ նկատմամբ օրենքը մի կերպ է գործում, ձեր նկատմամբ այլ կերպ է գործում։ Ընտրովի արդարադատություն։ Ընտրովի արդարադատություն
երկակի եռակի ստանդարտներ երբեք հնարավոր չէ առաջնային խնդիրը մեր մեջ լուծելու հենց դա է որ հնարավոր չէ մեկի նկատմամբ մի կերպ գործի նույն օրենքը մյուսի նկատմամբ մեկ այլ կերպ եւ չեք հիմնավորի որևէ փաստարկով դա Արմեն, երբ որ ներսում դատաիրավական համակարգը այսքան կառավարելի է, կակմա թե ակամա շատերս հույսը դնում ենք միջազգային դատական ատյանների վրա, մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ այլն եւ այլն։ Բայց մենք այստեղ եւս տխուր օրինակներ ունենք։ Հեծը չկատարեց արբիտրաժային դատարանի որոշումը, ընդհակառակը Սամվել Կարապետյանին զրկեցին լիցենզիայից, ավելին նրան պարտավորեցնում են վճարել մինչև հաջորդ սեփականատիրոջը հանձնելը, այսինքն եթե այսքան հեշտ կարելի է շրջանցել այդ միջազգային ատյանների որոշումները, ուրեմն ինչքանով կարելի է վստահել նաև այդ համակարգերին։ Այդ ուրեմն պետք է մի քիչ ավելի հեռվից կամ, հա, ես մեկ-մեկ միջազգային իրավունքին այդքան սկսում եմ դիմանալ ընկերներից միջավայրում այսպես պրովոկատիվ արտահայտություններ եմ անում, ասում եմ այդ միջազգային իրավունքը ինչ իրավունք է բանում, վերջին սկսում ենք լավ վիճել իրար հետ։ Շոշափելի է դա մեզ համար, չէ՞, որովհետև տխուր օրինակներ ունենք ի վերջո։ Լավ վեճեր են ծավալվում վերջիչև, եւ բայց այնուամենայնիվ, ինչ է նշանակում։ Ընդհանրապես պետությունների պարտավորությունները միջազգային իրավունքում հիմնված են կամավորության կամավոր կատարելու պետության պարտավորության վրա։ Այսպեսի սկզբունք գոյություն ունի pacta sunt servanda, այսինքն պայմանագրերը պետք է կատարվեն։ Բոլոր միջազգային հարաբերությունների միջազգային իրավունքը հիմնականում հիմնված է պայմանագրերի սովորույթի վրա, դրանք միջազգային իրավունքի աղբյուրներն են, մի քիչ շատ տեսական ոլորտ կգնամ, եթե շարունակեմ, բայց անդրադառնանք պայմանագրերին։ Ինչ վերաբերում է հեծին, գոյություն ունի միջազգային պայմանագիր, Նյու Յորքի անպատասխան փաստաթուղթը արբիտրաժների վերաբերյալ այդ պայմանագրին միացած կողմերը որոշակի պարտավորություններ ունեն։ Եվ դրանից հետո մեր օրենքն էլ վկայակոչվում է այդ պայմանագիրը, ովքեր որ միացել են այս կոնվենցիային եւ այլն դրա հետ կապված պարտավորություններ կան։ Ինչ էր տեղի ունեցել, դիմել էին Ստոկհոլմի առևտրաարդյունաբերական պալատի, եթե չեմ սխալվում, թե առևտրային պալատի արբիտրաժ, որին կարող էին դիմել այդ արբիտրաժներից մեկն էր արտակարգ արբիտրը կայացրել էր նախականխիչ միջոց։ Նախականխիչ միջոցի հիմքը այն էր, որ իրադարձությունները շատ արագ են զարգանում եւ հնարավոր են հետևանքներ, որոնք լինեն անդառնալի։ Կասեցրեք այդ հետևանքների ընթացքը, կառավարչի նշանակում եւ որոշակի այլ գործողություններ, մինչեւ հիմնական գործը կքննվի։ Ինչ ասաց մեր պետությունը։ Մեր պետությունը ասաց, որ մենք ունենք օրենք, որ մեր օրենքով պետք է միջազգային արբիտրաժի կամ միջազգային ատյան, միջազգային արբիտրաժի որոշումը գա Հայաստանի Հանրապետության դատարանում հաստատվի, նոր մենք կատարենք դա։ Դա որոշակի ժամկետ կար դրան կատարելու հետ կապված եւ այդպիսի պարտավորություն կար։ Սա ուղիղ ներդրումների հետ կապված հարաբերությունները, ներդրումների հետ կապված ուղիղ իրավիճակները, ներդրումների պաշտպանության հետ կապված հարաբերություններ են, որոնք բավական մեծ գումարներ են ենթադրում, փաստաբանների ծառայությունների արժեքները խայտառակ մեծ են, շատ լուրջ ծառայությունների արժեքներ են գանձվում եւ ընդհանրապես շատ լուրջ գումարների մասն է խոսքը պետությունը, այսինքն պետությունը որոշակի պարտավորություն ունի այստեղ կատարելու։ Պետությունը վերցրեց չկատարեց այդ պարտավորությունը, ասաց իմ դատարանը մինչև չանի բան եւ այլն, սակայն դա վերաբերվում է իմ խորին համոզմամբ այն գործերին, որտեղ քաղաքացին է բերում, որտեղ կա որոշակի բան, որ պետք է բերի պետության կողմից հաստատվի։ Սակայն երբ որ պետությունը ասել է, որ գիտեք ինչ, եթե իմ նկատմամբ կայացվի որևէ բան, ես պարտավոր եմ կատարել, եւս մեկ անգամ իր դատարանը դա չպետք է հաստատի։ Այսինքն ուղղակիորեն իր նկատմամբ միջանկյալ միջոց են կիրառել, որը եթե չի կատարվում, ապա դրա հետևանքները վրա են հասնում։ Հիմա երբ որ այդ գործը քննվի Ստոկհոլմի համապատասխան արբիտրաժում, իսկ այդ գործը քննվելու է, ես համոզված եմ, եթե պրակտիկան այսպես զարգանա եւ այսպես ընթանա, բնականաբար այդտեղ անդրադառնալու են նաեւ այս միջոցի չկատարմանը, եւ այս միջոցի չկատարումը նույնպես գնահատվելու է։ Հիմա դուք կասեք, պետությունը նրանից հետո կարող է չկատարել։ Պետությունը կարող է պարբերաբար չկատարել միջազգային դատական ատյանների կողմից կայացված որոշումները, սակայն այդ պետությունը կդառնա քշված մի պետություն։ Ոչ մեկը չի ուզի այդ պետությունում գա ներդրում անի, որովհետև կհասկանա, որ այդ պետությունում վստահելիության որևէ չափանիշ չկա։ Կվերաբերվեն քեզ համենայն դեպս այդ ներդրումային ուղղություններով, որպես անպարտաճանաչի, եւ դա վերաբերմունք է ձևավորում։ Եվ դրա ամբողջ հետևանքները կրելու է պետությունը եւ ժողովուրդը։ Այո, կրելու է պետությունը եւ ժողովուրդը, եւ դա չի վերանում, հոդս չի ցնդում։ Գալու է
վաղը եւ մյուս օրը մեկ էլ իշխանություն ես երկրում, քանի որ այս իշխանությունը հուսանք հավերժ չէ, այդ իշխանությունը ասում է գիտեք ինչ, ես ցանկանում եմ նորմալ պետություն հանդես գալ եւ ես ցանկանում եմ կրկին մեր երկիրը բերել ներդրումներ։ Ինչ են ասելու մեզ, ասում են այ գնացեք տեսեք, դուք ահագին պարտավորություններ ունեք չկատարված, սկսեք դրանցով զբաղվել։ Երբ որ ձեզ բարեխիղճ կդրսևորեք, այն ժամանակ մենք ձեզ հետ կառնչվենք։ Բացի այդ, կարող են սանկցիաներ կիրառել մեր նկատմամբ, կարող է ինչ-որ մի պահի նույն է կոնկրետ այս դեպքի վերաբերյալ չեմ ասում, բայց օրինակ Եվրոպական դատարանի հետ կապված, Եվրոպական դատարանի որոշումների կատարման հետ կապված կարող է խնդիրներ առաջանան։ Կատարման պարտադրելու ձևերը շատ բազմազան են, հա, չկա ուղիղ պարտադրանքի, չկա ինչ-որ ԴԱՀԿ, որը գա կատարի։ Դատական ակտերի հարկադիր կատարման մարմին չկա միջազգային հենց ատյաններում, որը կվերցնի եւ կգա կկատարի։ Դրանով է տարբերվում միջազգային իրավական պաշտպանությունը ներպետական պաշտպանությունից, որովհետեւ մենք ներպետական մակարդակում ունենք դատական ակտերի հարկադիր կատարման մարմին, չէ՞, որ ունենք դատական ակտը բերում հարկադիր կատարման է ներկայացնում եւ հարկադիր կատարում է պետության հարկադրանքի ուժով։ Միջազգային այդպիսի ոստիկան, այսպես ասած, կամ ինչ-որ կատարածու գոյություն չունի։ Եվ դա պետության հեղինակությանն է ազդում, առաջին հերթին հեղինակության վրա է ազդում, եւ այդ կատարումը պայմանավորված է հենց պետության հեղինակությամբ։ Պետությունն ինքը պետք է ցանկանա կատարել իր նկատմամբ կայացված որոշումները կամ թույլ չտա նմանատիպ որոշումների ի հայտ գալը, հաշտություն կնքի, հաշտության գա խաղացողների հետ, ովքեր որ եկել են իր երկիր, որպեսզի իր հեղինակությունը պարբերաբար բարձր մնա։ Դարձյալ պետությանը սպառնացող հետևանքների մասին եմ ուզում խոսել Ադրբեջանի դեմ Հայաստանի հայցերը հետ կանչելու համատեքստում, պարոն Գալստյան, ինչ հետևանքներ կարող է ունենալ դա։ Դա ամենացավոտ թեման է։ Ինձ ուզող, ինձ համար ամենացավոտ թեմաներից մեկն է։ Հիմա տեսեք, ինչ են մեզ ասում։ Ասում են, թե դե մենք հայցերը հետ ենք վերցնում, մեր դիմումները հետ ենք վերցնում, որոնք 4-ն են Ադրբեջանի դեմ ներկայացված, 4 դիմում ունենք Ադրբեջանի դեմ ներկայացված եւ 1 դիմում ունենք Թուրքիայի դեմ ներկայացված։ Երկուսն ունի Ադրբեջանը։ Ինչ են մեզ բարբերաբար ասում են, մենք մեր դիմումները հետ ենք վերցնում, այնպես էլ իր դիմումները հետ է վերցնում Ադրբեջանը։ Այսինքն մենք հայտնվում ենք հավասար վիճակներում։ Բայց այստեղ մեծ այսպես խաղ է տեղի ունենում, որովհետեւ մեր դիմումների պահանջները եւ դրանց հիմնավորվածության աստիճանը բացարձակ այլ մակարդակի վրա են, քան Ադրբեջանի ներկայացրած դիմումները եւ դրանց հիմնավորվածության աստիճանը։ Նախ ուղղակի զուտ թվերով 2 դիմում ունի Ադրբեջանը, 4-ը մենք։ Եթե մեկ դեմ դիմաց է, այսպես թվերով խոսենք։ Մեր առաջին դիմումը վերաբերում է 44-օրյա պատերազմի ժամանակ տեղի ունեցած իրադարձություններին, գրեթե բոլոր կոնվենցիայի հոդվածներով, հա։ Նույնն էլ Ադրբեջանի դիմումն է, սակայն Ադրբեջանի դիմումը անձանց թվեր, զոհեր, մեր խոշտանգված անձինք, գույքի կորուստ եւ այլն անհամեմատ ավելի մեծ է, քան այս նույն ադրբեջանականը, կարող է ուռճացված լինի թվերով, բայց դա միշտ չի որ հաստատվում։ Մեր երկրորդ դիմումը վերաբերում է դատավարություններին, մեր Ադրբեջանում գտնվող անձանց դատավարություններին։ Երրորդ դիմումը վերաբերում էր Արցախի շրջափակման հետ կապված հարցերին, եւ 4-րդ դիմումը արդեն Արցախի այդ տեղահանման հետ գործընթացում այդ ժամանակվա տեղի ունեցող հարցերին, որը նույնպես խոշոր դիմում է, շատ գույքային առումով, հետևանքների առումով շատ խոշոր դիմում է։ Ադրբեջանի առաջին դիմումը հայելային է մեր առաջին դիմումի հետ, այսինքն 44-օրյա պատերազմի մոտավորապես այդպիսի հայելային դիմում է, սակայն ինչպես ասացի, իմ կարծիքով ավելի նեղ մասշտաբով, եւ երկրորդ դիմումը վերաբերում է այն իրադարձություններին, որ անձինք դուրս էին գալիս այդ տարածքներից եւ այրում էին իրենց տները, ինչ որ մի այսպիսի չեմ ուզում մանրամասնել դա։ Այսինքն իրավիճակը բացարձակ համարժեք չի։ Բացարձակ, դա մեր իրական շանսն է եւ հնարավորությունը ցույց տալ ադրբեջանական իշխանությունների վայրագությունները, որոնք տեղի են ունեցել Արցախի տարածքում։ Ունենալ իրավական առումով հիմնավորված փաստաթղթեր մեր գույքերի հետ կապված, արցախցիների գույքի վերադարձի հետ կապված։ Ունենալ բոլոր դեպքերի հնարավորինս միջազգայինորեն ճանաչված, քննարկված եւ դատարանի որոշմամբ արձանագրված փաստաթուղթ, որը եթե ոչ այսօր, ապա մի պահ ինչ որ միտեղ դառնալու է խաղաթուղթ, ապա մի պահ կարող է դրվել սեղանին եւ մենք կարող ենք անընդհատ պահանջել դրա կատարումը։ Եթե հրաժարվում ենք դրանցից, ինչ խնդիրներ են առաջանում, բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Նախ ի սկզբանե մարդկանց մենք ասել ենք,
ելնենք զուտ այն գործերի մասով, որոնք գույքային հարցեր են, հա, կոնվենցիայի առաջին արձանագրության առաջին հոդվածի մարդիկ, ովքեր տուն են կորցրել, բիզնես են կորցրել, ինչ որ այսպիսի բաներ։ Մարդկանց ասել են, գիտեք ինչ, դուք պետք չի անհատական դիմումներ ներկայացնեք, շատերին մարդիկ կան, ովքեր չեն վստահել, ներկայացրել են այդ անհատական դիմումները եւ հիմա էլ ներկայացնում են։ Բայց մարդկանց ասել են, պետք չի անհատական դիմումներ ներկայացնեք, մենք ինքներս պետությունը ներկայացնում է եւ դա մի հատ մեծ դիմումի մեջ ընդգրկված է, կոնվենցիայի շրջանակներում ինչպես եղավ Կիպրոսի դեպքում եւ այլ, կսահմանվի, կստեղծվի ինչ որ մեխանիզմ եւ այդ մեխանիզմի շրջանակներում այդ հարցերը կլուծվեն։ Կլինի գույքային գումարային հատուցմամբ, թե կլինի ինչ որ այլ կերպ։ Հիմա ժամկետ գոյություն ունի, 4 ամսյա ժամկետ գոյություն ունի։ Եթե դիմումները հետ վերցվեցին, այս մարդիկ կարող են հայտնվել կոտրված տաշտակի առաջ, կամ այդ 4 ամսում հասցնել ներկայացնել այդ ողջ դիմումները, իսկ դա շատ դժվար է սովորական քաղաքացիները եւ չգիտեմ, երևի հանրապետության բոլոր իրավաբանները, ովքեր եվրոպական դատարան դիմումներ են գրում, պետք է նստեն եւ դիմումներ գրեն, որպեսզի մի մասը դրանց գոնե հասցնեն, այսինքն մարդկանց մենք դնում ենք անհամաչափ վատ վիճակում եւ միևնույն ժամանակ խափում ենք այդ մարդկանց արդեն իսկ։ Ունենում ենք հետևանք, որը անհաղթահարելիորեն դժվար է հաղթահարել մարդու կողմից ինքնուրույն։ Այսինքն մենք ինքներս ստեղծում ենք ավելի բարդ վիճակ քաղաքացու հանդեպ։ Դրանից հետո չգիտենք ինչ կլինի։ Գուցե այդ քաղաքացիները վերցնեն եւ Հայաստանի Հանրապետության դեմ դիմում ներկայացնեն։ Մի հատ էլ Հայաստանի Հանրապետության դեմ դիմում ներկայացնեն, ասեն, գիտեք ինչ, կարծես թե դուք եք դրա համար պատասխանատու։ Շատ վատ է հնչում հիմա։ Իրականում վատ է հնչում։ Ես երբևէ չէի ուզենա նման տիպ բան տեղի ունենալ, այն էլ պատերազմական գործողությունների արդյունքում, որտեղ մենք ունեցել ենք կորուստներ, հիմա նեղացած քաղաքացիներ ունենանք, որոնք վերցնեն Հայաստանի Հանրապետության դեմ դիմեն։ Բայց հնարավոր է այդպիսի իրավիճակ։ Այսինքն մենք մեզ ենք խափում եւ սխալ տեղեկատվություն ենք ներկայացնում, կիսատ պռատ տեղեկատվություն ենք ներկայացնում դրանց չափի վերաբերյալ եւ միևնույն ժամանակ մեր քաղաքացիներին դնում ենք շատ վատ վիճակում, այսինքն Արցախից բռնի տեղահանված քաղաքացիներին կամ այն քաղաքացիներին, ովքեր որ 44 օրյա պատերազմի հետևանքով տուժել են, նրանց դնում ենք հաճախ անելանելի վիճակում։ Տեսեք, մենք միջազգային դատարանների մասին խոսեցինք միասին եւ միջազգային այստեղ շատ կարեւոր է արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ միջոցը, որը կոչվում է նախականխիչ միջոց, հա, որով հաստատվել է արցախցիների անխոչնդոտ մուտքը Արցախի Հանրապետություն եւ վերադարձ Արցախի Հանրապետությունից։ Սա այս պահին գոյություն ունեցող այդպիսի որոշակի միջոցներ եվրոպական դատարանում դա կոչվում է միջանկյալ միջոց, interim measure է կոչվում։ Եվ այնտեղ էլ կան որոշակի փաստաթղթեր միջանկյալ միջոցի, որոնք չեն կատարվել։ Մի մասը չի կատարվել, մի մասը շատ մասամբ է կատարվել, սակայն այս մի փաստաթուղթը ընդհանրապես չի կատարվել։ Դա տեղի ունեցել այն ժամանակ, երբ Արցախ շրջափակված էր, դուք հիշում եք 9 ամիս արցախցիները չէին կարողանում մուտք ու ելք ունենալ։ Ուղղակիորեն այս փաստաթղթով պարտավորեցվում է Ադրբեջանին ապահովել արցախցիների անարգել կարիք ունեցող անձանց, այն անձանց, ովքեր ցանկանում են անարգել մուտք գործել այդ տարածաշրջան եւ այնտեղից դուրս գալ։ Այս փաստաթուղթը որևէ կերպ չի վկայակոչվում եւ չի օգտագործվում այսօր։ Համենայն դեպս հրապարակային մենք դրա մասին չենք լսում։ Ինչ է նշանակում դիմումներից հրաժարվել։ Նաեւ այս դիմումից ենք հրաժարվելու։ Հրաժարվելով Արդարադատության միջազգային դատարան ներկայացված դիմումից, որը ՄԱԿ-ի դատարան է, այդ դիմումից հրաժարվելու պայմաններում այս միջոցը ինքնին վերանում է։ Այս փաստաթուղթն ինքնին կորցնում է իր ուժը։ Մենք ունենում ենք նմանատիպ մի փաստաթուղթ ստեղծված գոյություն ունեցող, որը այսօր էլ իրավաբանական ուժ ունի, հա, տեսականորեն, քանի որ գործը քննվում է այդ դատարանում, բայց երբ հրաժարվում ենք մենք հիմնական գործից, միջանկյալ ստեղծված փաստաթուղթերը, միջանկյալ փաստաթղթերը նույնպես կորցնում են իրենց սպիտանելիությունը եւ ուժը։ Այսինքն մենք մեզ համար շահեկան եւ ձեռնտու բոլոր միջոցները ինքնուրույն տալիս ենք։ Այստեղ պետք է կամք դրսևորել եւ գնալ առաջ։ Եթե նույնիսկ դա խաղաղությանն է միտված, այսինքն այնպեսի բարձր արժեքին է միտված, ինչպեսին խաղաղությունն է, դա պետք է ինչ-որ համաչափություն ունենա։ Սա կարող է լինել բանակցային լավ հիմք։ Ադրբեջանը ուզում է իրեն մաքրել բոլոր տիպի իրավաբանորեն իրեն կաշկանդող եւ հետո միջազգայինորեն իր համար կարևոր բացասական երևույթներից, բացասական ակտերից։ Հիշում եք Ադրբեջանը վկայակոչում է ՄԱԿ-ի 4 բանաձևերը։ Այո։ Պարբերաբար այդ 4 բանաձևերը վկայակոչում է։ Հիմա մեզ զրկում է նմանատիպ հնարավորությունից։ Մեզ զրկեցի նաև ԵԱՀԿ խմբից, որը տարիներ շարունակ պաշտպանում էր, այսինքն միակ
արդյունավետ հարթակներ, որտեղ Արցախի հարցը քննարկվում էր, պաշտոնապես հայտարարվեց նաև Մինսկի խմբի լուծարման մասին, որ Ադրբեջանը սրան ցանկանում էր հասնել երկար տարիներ, տրամաբանական էր, բայց որ այս պահանջի տակ կարող է լինել Հայաստանի ստորագրությունը նաև, իհարկե դա միայն վատ երազում կարելի էր տեսնել։ Ինչևէ, պարոն Գալստյան, մենք բազմաթիվ խնդիրներից խոսեցինք, հատկապես իրավական ոլորտի, ձեր քաղաքական ուժը ինչ է առաջարկելու այս խնդիրների լուծման ուղղությամբ, ինչ եք անելու, որպեսզի դատարանները այսքան կախյալ չլինեն, կամ ինչպես եք վարվելու այն դատավորների հետ, որոնք այս ամբողջ ընթացքում ակնհայտ ապօրինի վճիռներ են կայացրել եւ շարունակում են կայացնել։ Այդ հարցերին այդպես ուղիղ պատասխանելը մի փոքր դժվար է, դրանց համար գոյություն ունեն իրավական ընթացակարգեր, այսօր էլ գոյություն են։ Ակնհայտ ապօրինի դատական ակտ կայացնելը քրեորեն պատժելի է։ Քրեական օրենսգիրքը ուղիղ նմանատիպ հոդված է ձևակերպում, սակայն դա ապացուցման կարիք ունի, դրա ակնհայտությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն սրան պետք է նայել իրավական տեսանկյունից, եթե ուղիղ պատասխանեմ ձեր հարցին, բայց որպեսզի դատական համակարգը անկախ լինի, նախ պետք է քաղաքական կամք։ Պետք է պետությունը ցանկանա, որպեսզի դատական համակարգը անկախ լինի։ Պետությունը պետք է ցանկանա ունենալ այնպիսի համակարգ, որ իրեն դրսից նայեն որպես վստահելի գործընկեր, եւ որպեսզի իր քաղաքացիներ իրեն վստահ զգա, որ դիմում է այդ դատական համակարգին եւ հասնելու է արդյունքի։ Ստեղծի հնարավորություններ ծանրաբեռնվածության եւ այլ մյուս ուղղություններով, որպեսզի այդ համակարգը պրոֆեսիոնալ դատավորների միջոցով կարողանա լավ արդյունքներ ցուցաբերել։ Այստեղ կարևոր է նաեւ պրոֆեսիոնալ դատավորների միջոցով։ Դատավորների համար չափանիշները պետք է լինեն շատ խիստ։ Դատավորները պետք է բարձր բարոյական չափանիշների համապատասխանեն։ Գիտելիքների ոչ թե համալսարանն ավարտեն կան դառնան դատավոր։ Շատ դժվար է փորձ չունեցող մարդու համար աշխատել դատավոր։ Շատ երիտասարդ դատավորների են հանդիպում, որոշները իմիջիայլոց պետք է ասեմ, որ բավական լավ գիտելիքներ ունեն, վատ դատավորներ չեն, սակայն կան երևույթներ, որոնք պետք է պարտադիր պահպանվեն իմ կարծիքով։ Եվ պետք է մենք աշխատենք այս ուղղությամբ, լավագույն փորձը վերցնենք, մեր իրողությունները հասկանանք եւ այդ իրողություններին համապատասխան գործողություններ ձեռնարկենք։ Չպետք է երբևէ գործադիրը միջամտի դատական համակարգի գործունեությանը։ Պետք է գործադիրը կազմակերպի այդ համակարգը, պատասխանատվությունը իր պատասխանատվության շրջանակներում արդարադատության կազմակերպման արդարադատության համակարգի։ Եվ պետք է գործադիրը իրեն պահի իր դիրքերում։ Անձինք, ովքեր դատական համակարգի նկատմամբ ոտնձգություններ են իրականացրել, այդ անձինք պետք է պատասխանատվության ենթարկեն։ Այն հիշում եք հասարակական պարսավանք երևույթ կար։ Այո։ Պետք է հասկանան, որ դա առնվազն պարսավելի է։ Առնվազն պարսավելի է դատական համակարգի նկատմամբ դատական համակարգը նվաստացնող յուրաքանչյուր գործողություն։ Եթե ոչ քրեորեն պատժելի, ապա այլ չափանիշներ էլ պետք է գոյություն ունենան։ Բայց դրանք դա քրեորեն պատժելի են հաճախ։ Հիմա քրեական պատասխանատվության են ենթարկում։ Դե ասացի չէ, արդեն մի դեպքում ծնկում են եկեղեցում թողություն են խնդրում, չգիտես ինչպես, ինչ են այդտեղ ասում, բայց մյուս դեպքում անձանց պատասխանատվության են ենթարկում, եթե անձինք իրենց ինչ-որ ավելորդություններ են թույլ տալի, նոր են հիշել, որ այդպիսի բան կա։ Պատահական այսօր հիշեցին, որ տեսեք դա ինչ-որ քրեաիրավական հետևանքներ էլ առաջացնում։ Կարևորագույն դրանք են կարող։ Իհարկե, օրենսդրության լավարկումը, պետք է օրենսդրությունը պարբերաբար լավարկվի։ Պետք է օրենքը լինի արդար։ Պետք է իրականում օրենքը համապատասխանի արդարության ոգուն, արդար լինի, որպեսզի դա նաև ընկալվի։ Այս ուղղությամբ պետք է քայլեր ձեռնարկվեն եւ ոչ թե կիսատ պռատ առանց նորմալ քննարկելու օրենքներ ընդունվեն մի քանի օրում։ 2 օրում օրենք է ընդունվում եւ այնպիսի կարևորագույն հարցերի վերաբերյալ, որոնք պետության համար շրջադարձային նշանակություն ունեն։ Սահմանադրություն են փոխում մի քանի օրով։ Քաղաքական նպատակահարմարությունից ելնելով տվյալ պահի։ Դա որևէ կերպ չի ընկալվում։ Կան երևույթներ, որոնց նկատմամբ պետք է շատ ուշադիր վերաբերմունք ցուցաբերել, շատ բարեխիղճ, նորմալ քննարկումների դնել, նորմալ հանրային քննարկում ունենալ երևույթների հետ կապված։ Եվ ինչ է առաջարկում մեր նախաձեռնությունը, հա? Մեր նախաձեռնությունը առաջին հերթին առաջարկում է նորմալ ժողովրդավարական process-ներ, վերաբերմունք այս բոլոր հարցերի նկատմամբ, այնպիսի վերաբերմունք, ինչպիսին ես նոր ասացի, ինչի մասին ես նոր խոսում եմ, եւ ինստիտուցիոնալ առումով, եւ ինստիտուտների ձևավորման առումով, եւ այն անձերի, ովքեր ներգրաված են այդ ինստիտուտները կայացնելու գործում։ Նրանք անձինք են, ովքեր ներգրաված են մեր նախաձեռնությունում, ովքեր ճանապարհ են անցել, անձինք, ովքեր ունեն իրենց հեղինակությամբ արդեն իսկ իրենց անցած ճանապարհով ստեղծած հեղինակություն եւ ոչ թե ինչ-որ պատեհապաշտությամբ, ոչ թե
այսօրեական ինչ-որ գործողություններով միայն, այլ իրենց անցած ճանապարհով, իրենց կրթությամբ, ցուցաբերած վարքագծով, մինչ այժմ իրենց արդեն իսկ ձևավորած իրենց անձի նկատմամբ վերաբերմունքով։ Բնականաբար այդ բոլոր հատկանիշները պետք է գնահատվեն եւ պետք է գնահատվեն բոլոր այլ անձին, ելի ասեմ, մենք այդպիսի շռայլություն չունենք, մի քանի 100 միլիոն չի մեր ազգը, որպեսզի կարողանանք անընդհատ նորերին եւ լավերին ընտրել։ Փոքր ազգ ենք, փոքր ժողովուրդ ենք եւ պետք է կարողանանք բոլորին, ովքեր իրենցից արժեք են ներկայացնում եւ ովքեր կարող են համապատասխան բարձր արդյունքներ ցուցաբերել, նրանց տալ հնարավորություններ։ Այստեղ պետք է այ միասնությունը, միասնության գաղափարը հենց այդտեղ է դրսևորվում։ Ոչ թե քաղաքական հայացքներով պառակտում, այլ միասնություն կախված պրոֆեսիոնալ եւ անձնային որակների վրա հիմնված, անձնային եւ պրոֆեսիոնալ որակների վրա հիմնված միասնություն։ Ձեր խոսքը ընդհանրացնելով կարող ենք ասել, որ իսկապես քաղաքական կամք է անհրաժեշտ, որպեսզի դատաիրավական համակարգը լինի անկախ եւ կայանա, շարունակի գործել իշխանությունից, գործադիրից անկախ, որովհետեւ հաճախ են ասում, որ մեր երկրում գործող օրենքները այնքան էլ վատը չեն, մնում է միայն դրանք գործեն։ Երբ իշխանությունը ասպատակում էր սահմանադրական դատարանի եւ մյուս դատարանների վրա, այդ պահին ակնհայտ էր, չէ, որ դա օրենքը թույլ չի տալիս, բայց իրենք այդպես քաղաքական կամք դրսևորելով այդ պահին դա են անում։ Շնորհակալություն պարոն Գալստյան, հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամ, իրավաբան, փաստաբան Արմեն Գալստյանն էր։ Զրույցը վարեց Ալիսա Գևորգյանը։ Հետևեք մեր ալիքին, բաժանորդագրվեք, թողեք մեկնաբանություններ, որովհետև դրանք հնարավորություն են տալիս, որպեսզի այստեղ հնչած տեսակետները հասնեն հնարավորինս շատ ունկնդիրների։ Ցտեսություն։